Արքայական պահակախումբը խապվածին առաջնորդեց դեպի ահեղ դատաստանի մեծ սրահը։ Ես քայլում էի նրա կողքով, մինչ մենք երկար կղզու մոտով դեպի գահն էինք գնում։ Նայիր այս վայրին, Սեջս, ես երբեք նման բան չեմ տեսել։ Ինչ հսկայական է, ինչ հիանալի է, արդյոք սա անողոր մեջ է։ Ինչ է նա անում այստեղ, նա ողջանդելի ամենաչար մարդն էր։ Դու կարող ես խոսել նրա հետ, եթե ցանկանում ես։ Այո, շնորհակալ եմ։ Անողորմ? Բարև խաված, իմ անունը նախկինում էր անողորմ, բայց դեր Ջեյլոնը փոխեց իմ անունը և դրեց հաշտված։ Հիանալի է, բայց դու երբեք դպրոց չես գնացել, և դու մերժել ես Ջեյլոնին ավելի քան իմ ճանաչած մարդկանցից որևէ մեկը։ Ճիշտ ես, բայց այնուամենայնիվ ես անգիտությամբ եմ արել, ինչ որ արել եմ, քանի որ դպրոց չեմ գնացել։ Ես երբեք չէի լսել հնագույն գործվածքների կամ Ջեյլոնի առաջարկած կյանքի մասին։ Ես պարզապես գնացի բարեկորցության ռեստորան ճաշելու։ Ես գաղափար չունեի այն մասին, որ կմերժվեմ, երբ կկանգնեմ դատաստանի օր։ Անողորմ, ի՞նչ։ Գիտեմ, որ վերջերս դժվար ժամանակներով ես անցնում։ Դա քեզ չի վերաբերում։ Իհարկե վերաբերում է, և ես մտածում էի դրա մասին։ Իհարկե։ Գիտես, ես կարող եմ վճարել քո ճաշի համար։ Ես անվճար կարող եմ ճաշել։ Մի պայմանով։ Ամեն բանի հետ համաձայն եմ։ Որ մնաս և խոսես ինձ հետ։ Չեմ կարծում, որ մի աման ճաշի համար արժե այս ձևականությունը։ Ոչ, ոչ թե ձևականություն, այլ անկեղծ զրույց։ Ես հիմար չեմ։ Անողորմ, ես ուզում եմ խոսել քեզ հետ Ջեյլոնի մասին։ Իսկ ես ուզում եմ ասել, թե ինչ եմ ուզում ուտել։ Ես կոպիտ էի, իսկ նա հաստատակամ։ Նա ասաց, որ դեռևս ուշ չէ կյանքս Ջեյլոնին հանձնելու համար։ Իմ ողջ կոպտությամբ հանդերձ ես առաջին անգամ զգացի, թե ինչպես հույս թափանցեց իմ խավար հոգու մեջ։ Բարեգործությունն ասաց, որ ես կարող եմ ներում գտնել։ Ես կարող եմ հաշտվել և Ջեյլոնի թագավորության քաղաքացի դառնալ, և բախվեցի իրականությանը։ Ես խոնարհեցի գլուխս, ես արտասվեցի, ես անողորմս, հենց ռեստորանի մեջտեղում։ Անհավատալի է, Ջեյլոնի սերը հաղթեց ինձ։ Ես ընդունեցի նրա ներումը, և իմ ողջ կյանքը նրա հսկողությանը հանձնեցի։ Թեև ընդելում ընդամենը մեկ շաբաթ ապրեցի, իմ ողջ սրտով նվիրվեցի նրան, ում վիրավորել էի կամ ումից գողացել էի, և ներողություն խնդրեցի։ Ես ավելին տվեցի, քան որ վերցրել էի, և այժմ դու հաշտված ես։ Մենք պետք է գնանք։ Այո, իհարկե, հաջողություն, հաշտված, հաջողություն։ Եթե Սեջս, ես հիմա շատ ավելի լավ եմ զգում, եթե Ջեյլոնը կարող էր անողորմին ընդունել, հաստատ ինձ էլ կընդունի։ Վերջի վերջո ես երկար տարիներ եմ Ջեյլոնին հավատացել, շատ ավելի երկար, քան անողորմը, Սեջս։ Այժմ դու պետք է մենակ գնաս Ջեյլոնի գահի առջև։ Բայց մենակ… Ես խորհուրդ կտայի խոնարվել։ Ջեյլոն թագավոր, ես խոնարհվում եմ քո առաջ։ Խապված, ժամանակն է հաշիվ տալ քո տնտեսության համար։ Զանգելի է, իմ ողջ կյանքը։ Հեյ, դուրս արի այդտեղից։ Իմ ողջ կյանքը։ Ես հայտնաբերեցի, որ Ջեյլոնը մեծ շնորհքի թագավոր է, առանց նրա զորության ես ոչինչ չեմ։ Ես սրա մասին շատ չեմ անհանգստանում, ի վերջո Ջեյլոնն ուզում է, որ այստեղ ընդելում լավ ժամանակ անցկացնեմ, ահա թե ինչի համար է այսքան ներողանում։ Իսկ ինչ վերաբերում է Ջեյլոնին, ապա ես նրան կանվանեի բաց դուռ կամ իմաստուն ճանապարհ։ Ես չեմ ուզում, որ որևէ մեկը տեսնի։ Լավ, հիանալի է։ Մենք հաճելի ժամանակ կանցկացնեինք այստեղ, ինչ կասես։ Օ՜, ես չեմ ուզում տեսնել այն։ Ինձ թվում է, որ դու ջանք էլ չես արել Ջեյլոն թագավորի օրենքներին հետևելու համար, չէ՞։ Նա գիտի, որ ես կատարյալ չեմ, ահա թե ինչու է նա այսքան շնորհառատ։
Քանի որ ես օգտագործում եմ իմ միջոցները ու ոչ մեկին վատություն չեմ անում, ամեն ինչ պետք է լավ լինի։ Ես ահավոր բաներ եմ արել, պարոն, բայց խնդրում եմ, հիշիր, որ այս ամենի հետ մեկտեղ ես հավատացել եմ քեզ։ Խապվածի անունը գրված է կյանքի գրքի մեջ։ Ոչ, Տերի։ Ինչ? Խապված, դու մեղադրվում ես ինձ զուրանալու մեջ։ Քեզ զուրանալու մեջ։ Քեզ պետք է տանեն միայնության լքված երկիրը, որտեղ կանցկացնես կյանքիդ մնացած մասը տանջանքի եւ թանձրխավարի, անհուսության եւ միայնության մեջ։ Ոչ, չի կարող մտալ։ Սխալ է, սա մեծ կոպից սխալ է, սա կոպից սխալ է, Ջեյլոն, ես հավատացել եմ քեզ, դու գիտես դա, ինչպես կարող է յուրանալ քեզ։ Արդյոք չես լսել, որ քո ուսուցիչները զգուշացնում էին նրանց մասին, ովքեր վստահեցնում էին, թե ճանաչում են Ջեյլոնին, բայց ուրանում էին նրան իրենց ապրած կյանքով։ Բայց հզոր թագավոր, ես հաճախել եմ քո դպրոցը, Սեյջեսը կարող է վկայել դա, ես հավատարիմ եմ իմ բոլոր դասերին, ես ներգրավված եի դպրոցի շատ գործունեություններում, ես նույնիսկ ես տեր եմ դավանել։ Ինչու ես ինձ տեր դավանում, եթե չես անում այն, ինչ սովորեցնում եմ քեզ։ Իմ խոսքերն արդեն զգուշացրել են քեզ ասելով, շատերն ինձ տեր կդավանեն, բայց կզրկվեն աֆաբելի քաղաքացիությունից, մեկ հարցի պատասխանի վրա հիմնվելով, արդյոք հնազանդվել են հորը։ Մինչդեռ դատաստանի օրը շատերը կասեն, տեր, տեր, մենք քո մասին շատերին ենք պատմել և քո անունն ենք օգտագործել, և ես կպատասխանեմ նրանց, դուք երբեք էլ իմը չեք եղել, հեռացեք, ձեր գործերի համար ես լքում եմ ձեզ։ Բայց ես հավատք ունեմ, ես հավատացել եմ քեզ, ըստ քո խոսքերի ես պետք է փրկվեմ։ Սեյջես, կարդա խապվածի համար այն, ինչ սովորեցրել եք նրանց դպրոցում։ Հնագույն գրվածքներից, սիրելի եղբայրներ և քույրեր, ինչ օգուտ կա այն բանից, որ ասում եք, թե հավատք ունեք, եթե այն ձեր գործերով չէ կապացուցում։ Այդպիսի հավատքը ոչ ոքի չի կարող փրկել։ Բավական չէ միայն հավատք ունենալ, հավատքը, որը բարի գործերով չի դրսևորվում, բոլորովին էլ հավատք չէ, այն մեռած է և անօգուտ։ Խապված, բավական չէ ասել, որ հավատք ունես, նրանք, ովքեր իսկապես հավատում են, ցույց կտան, կփոխվեն և այլևս չար պտուղ չեն տա, իսկ դու շարունակեցիր խավարի իշխան Դեյկանի համար պտուղ բերել, ակնհայտ է, որ դու երբեք էլ անկեղծ չես նվիրվել ինձ ողջ սրտով։ Բայց ինչ կասեք այն մարդու մասին, նրա, որ անողորմ է կոչվում, ես նրանից լավն եմ, ինչպես կարող էիր նրան ներս բերել, իսկ ես դուրս անել, դու անարդարացի ես դատում։ Ես եմ անարդար, թե դու, քեզ ասվել էր, որ եթե չար մարդը դառնա իր չարությունից, հնազանդվի տիրոջ և ուղիղ ապրի, նա կփրկի իր հոգին, քանի որ նա դարձել է իր չար ճանապարից և լավ կյանք է ապրել, նա անկասկած կապրի, ոչ թե կմեռնի, անողորմն այդ ճանապարով գնաց, այսպես են ասում հնագույն գրվածքները, դու այդպես չարեցիր։ Բայց ես շատ մարդկանց եմ պատմել քո մասին, շարունակաբար, դու գիտես դա, ես նույնիսկ քո դպրոցն եմ հաճախել։ Մի խառնիր իմ գործերը և մի հիշեցրու ինձ իմ խոսքերը, դու մերժել ես կարգը և արհամարել իմ օրենքները, օգտագործել ես քո շահի համար, օգտվել ես և ժամանակը չարության և անբարոյականության մեջ վատնել, դու անիծել ես, ստել, ուշադրություն չես դարձրել լեզվիդ, չարախոսել ես քո սեփական եղբոր դեմ, ես լուր էի, դու մտածում էիր, որ անտարբեր եմ, բայց այժմ եկել է պատժի ժամանակը, դու մեղադրվում ես վերը նշված բաների համար, կապեք նրա ձեռքերը և ոտքերը, տարեք նրան և գցեք դրսի խավարը, որտեղ կլինի լաց և ատամների կրճտոց։ Հեռացեք ինձնից, դադարեք, դու չար և դաժան թագավոր, չար և անարդար, և անգուր։ Ոչ, Սեյջես, դու չես կարող թույլ տալ նրանց այսպես վարվել ինձ հետ, կանգնեցրու նրանց, խնդրում եմ։ Օ, խապված, Ջեյլոնի դատաստանն արդար է և վերջնական։ Ոչ, ոչ,
Խնդրում եմ! Ոչ! Խնդրում եմ! Այո, Տերիմ, սերունդ կա, որ անմեղ է իր աչքին, այնինչ դեռ մաքրված չէ իր անօրենությունից։ Բարեգործություն, կարծում եմ վերջն է։ Սեյջես, բարեգործություն, հուսահատ սիրտ։ Լսեցի, որ այստեղ ես։ Խնդրում եմ, ասա մեզ, ինչպես են անկախը, ես ասել եւ խափվածը։ Սեյջես, ինչ է պատահել։ Ամեն բան կհայտնվի ժամանակին։ Ինչ նկատի ունես։ Ուշադրություն, ուշադրություն։ Մեծ թագավոր Ջեյլոնի առաջ դատաստանի սրահում պետք է ներկայանա հուսահատ սիրտը։ Իմ հերթն է, իմ հերթն է։ Եկ, հուսահատ սիրտ։ Հաջողություն, բարեգործություն։ Հաջողություն, ընկերս։ Հաջողություն։ Արդեն քանի անգամ լսել եմ ազդրների փակվելը։ Ամեն անգամ այն ինձ անհանգստացրել է։ Սեյջես, այստեղ շատ հարուստ մարդիկ եմ տեսնում։ Ինչպես կարող են հարուստներն այս շարքերում լինել։ Այստեղ հարստության խնդիր չկա, այստեղ սրտի հարց է։ Ոչ, ես չեմ կարող հավատալ սրան։ Երկակի կյանքն է այստեղ, ինչպես կարող էր նա այստեղ խցկվել։ Չեմ հասկանում, Ջելոնը գիտի ինչ է նա արել։ Ամեն բան կհայտնվի ժամանակին։ Հուսով եմ, որ կհայտնվի։ Ահա, Ջեյլոնի գահը, ահա իմ ուսուցիչներից ոմանք դռների մոտ են։ Ժամանակն է, որ մենակ մոտենաս գահին, հուսահատ սիրտ։ Ամեն ինչ նորմալ է, հասկանում եմ, հասկանում եմ։ Թագավոր Ջեյլոն, իմ զորավոր թագավոր։ Հուսահատ սիրտ, ժամանակն է, որ հաշիվ տաս քո տնտեսության համար։ Ուզում եմ ասել քեզ, թե ինչքան եմ գնահատում քո մասնակցությունը, եւ ուզում եմ իմանաս, որ այն բոլոր լրացուցիչ դասերը, որոնց կամավոր մասնակցել ես, անօգուտ չեն լինի։ Կարծում եմ, մեծ բան է սպասվում քեզ, հուսահատ սիրտ, դու մեծ խոստումներ ունես։ Շնորհակալ եմ, շատ շնորհակալ եմ։ Սրանք իմ ունեցած ամենալավ հիշողություններ։ Շարախոսությունը խոսում էր քո մասին։ Ինչ նկատի ունես։ Դե, նա երեկ տնօրենին ասաց, որ դու քննել ես ուսանողներից մեկի հետ։ Ինչ, լսել եմ, որ նա էլ է դիմում նույն գործի համար։ Ինչ, ինչպես նա կարող էր այդպես վտանգավոր լինել։ Նա դավաճանեց ինձ։ Օ, նա պատասխան կտա դրա համար։ Չներելը պատղաբեր հող է դառնության արմատի համար։ Արմատ, որը կարող է մաշել քո սիրտը։ Բայց գիտես, շարախոսություն, չեմ հավատում, որ երբևէ կարող եմ ներել քեզ։ Հուսահատ սիրտ, կարելի։ Մի հարցրեմ։ Օ, ոչ, ես չեմ ուզում տեսնել սա։ Ոչ, մենք չպետք է այսպես անենք։ Այո, ճիշտ ես, չպետք է մենք։ Բայց ես ուզում եմ։ Սա այնքան ստորացուցիչ է։ Որքան ժամանակ է, որ ուզում ես ինձ հիմարի տեղ դնել։ Ինչպես երևում է, դու քո շուրջը որոշ հիմարների ես հավաքել։ Ես քեզ երկու բառ ասեմ. մեկ՝ չարախոսություն, երկու՝ հարաբերություն։ Օհոհոհո, ոչ մի սխալ չկա։ Երեկ գիշեր ես ձեզ միասին տեսա։ Ես քեզ տվեցի այն, ինչ ունեմ, և սա այն է, ինչ դու վերադարձնում ես ինձ, և հենց չարախոսության հետ։ Դու ներել ես երկակի կյանքին։ Ներեղություն։ Դու ներել ես երկակի կյանքին այն ամենի համար, ինչ արեց քեզ հետ։ Իսկ դուք գիտեք, թե ինչ է նա արել։ Նա խորտակեց իմ կյանքը։ Այն, ինչ արեց նա քեզ հետ, մեծագույն չարիք էր։ Սակայն դա չէր, որ խորտակեց քո կյանքը,
այլ քո չներելը։ Ընդելում քեզ սովորեցրել էին, որ եթե չհամաձայնես ներել ուրիշներին, ես էլ քեզ չեմ ների։ Ինչպես կարող էիր նման մարդկանց թույլ տալ դպրոցում առաջին դեղերը զբաղեցնել։ Ես երբեք կարողությունից ավել փորձություն չեմ տվել։ Դու ընկար, բայց երբեք չապաշխարեցիր։ Ես ապաշխարեմ։ Մեղավորը երկակի կյանքն էր, նա պետք է դատվի։ Օ, զսպիր քեզ, ներեցեք, սա իմ տեղը չէ, ես գիտեմ, բայց թագավոր Ջեյլոն, խնդրում եմ, հիշիր, թե ինչքան եմ ես նվիրվել քեզ, խնդրում եմ։ Հուսահատ սրտի անունը կա արդյոք կյանքի գրքում։ Ոչ, Տերի։ Ոչ, ոչ, ինչ նկատի ունես, իմ անունը չկա կյանքի գրքում։ Հուսահատ սիրտ, դու մեղադրվում ես արդարությունից շեղվելու և ինձ ուրանալու մեջ։ Եվ քեզ պետք է տանեն միայնության լքված երկիր, ոչ, որտեղ կանցկացնես կյանքիդ մնացած մասը թանձր խավարի, անհուսության և միայնության մեջ։ Ոչ, ոչ, սա չի կարող ճշմարտություն լինել, Տեր Ջեյլոն, ես հավատացել եմ քեզ, սա պարզ կտեսնեք, երբ նայեք իմ կյանքը հենց հիմա, և ես լավ կյանք եմ ապրել հիմնված իմ հավատքի վրա, այո, իմ սիրտը խստացել էր, բայց դա իմ մեղքով չէր, դա չարախոսության և երկակի կյանքի մեղքն էր։ Մոռացել էիր արդյոք իմ զգուշացումները ձեր ուսուցումներում, անօրենության շատանալու պատճառով շատերի սերը պիտի պաղի, բայց նա, ով մինչև վերջ համբերի, կփրկվի, դու մինչև վերջ չհամբերեցիր։ Բայց Տեր Ջեյլոն, ես միշտ հավատացել եմ, որ երբ մարդը փրկվում է, նշանակում է, որ նա միշտ փրկված կլինի, և երբեք չի կարող կորցնել իր փրկությունը։ Նույնիսկ ուսուցիչներից ոմանք էլ այդպես են սովորեցել, ըստ նրանց ոչ ոք չէր կարող ինձ փախցնել քո ձեռքից։ Այո, ճիշտ է, ոչ ոք չի կարող փախցնել քեզ իմ ձեռքից, բայց երբեք չեմ ասել, որ դու չես կարող հեռանալ ինձնից, դու ինքդ ընտրեցիր այդ ճանապարհը, Սեյջս։ Եթե մարդիկ մեր Տեր և Փրկիչ Ջեյլոնի գիտությունով հրաժարվեն աշխարհի պղծություններից, այնուհետև նրանցով բռնված հաղթվեն, այդ մարդկանց վիճակը շատ ավելի վատ է, քան որ սկզբում էր։ Ավելի լավ կլիներ նրանց համար, որ բնավ արդարության ճանապարհը ճանաչած չլինեին, քան թե ճանաչեին և ճանաչելուց հետո հետ դառնային այն սուրբ պատվիրաններից, որ ավանդվեց նրանց։ Այո, ասում եմ, որ ավելի լավ կլիներ, որ բնավ արդարության ճանապարհը ճանաչած չլինեին, քանի որ նրանց վերջն առաջինից վատ կլինի։ Ինչպես կարող էիր հավատալ, որ անհնար է փրկությունը կորցնել։ Եթե հնարավոր չէր կորցնել, ինչպես պիտի մարդիկ փոխվեին։ Ինչու չլսեցիր քո ուսուցիչներին, որոնք շարունակ քեզ իմ խոսքն էին ասում։ Ես այդ ամենը զգուշությամբ արձանագրել եմ, որպեսզի յուրաքանչյուր ոք կարողանա ճանաչել ճշմարտությունը։ Ինչու թույլ տվեցիր ինքդ քեզ խաբել, եթե հավատայիր նրան, ինչ ասել էի, դու կհաղթահարեիր քո կյանքի դառնությունը և չէիր մեղանչի։ Քո կեղծ, հարմարավետ, բացարձակ ապահովության պատճառով դու թույլ տվեցիր, որ դառնությունն աճի քո կյանքում։ Այժմ դատաստանի ժամանակ այն չի կարող փոխվել։ Բայց ընդելում ես այնքան բարի գործեր եմ արել։ Ես հստակ ասել եմ իմ մարգարեի միջոցով, եթե արդար մարդն իր արդարությունից դառնա և այլ մարդկանց նման մեղք գործի, պիտի ապրի։ Ոչ, իհարկե, ոչ, իհարկե, ոչ, նրա բոլոր նախկին գործերը կմոռացվեն և նա կմեռնի իր մեղքերի համար։ Մինչդեռ դու ասում ես, Տերը արդար չի վարվում, լսիր ինձ, ես եմ անարդար, թե դու։ Երբ արդար մարդիկ մոլորվեն բարի ճանապարից և սկսեն մեղսալի գործեր գործել, նրանք կմեռնեն դրանց համար։ Այո, իրենց մեղքի պատճառով պիտի մեռնեն, արդար է, քո բարի և արդար գործերը մոռացվել են և քո հաշվին չեն գրանցվում։ Բայց Տեր, դու ասել ես, որ եթե բերանով քեզ Փրկիչ դավանենք, մեր անունը կգրվի կյանքի գրքում։ Ինչպես կարող է պատահել, որ իմ անունն այժմ այնտեղ չէ։ Նրանք, ովքեր համբերում են մինչև դատաստանի օրը, նրանք են, ովքեր հաղթում են։ Եվ ես հստակ ասել եմ, նա, ով հաղթի, ճերմակներ պիտի հագնի,
եւ ես նրա անունը չեմ ջնջի կենաց գրքից։ Եթե ասել եմ, որ չեմ ջնջի հաղթողի անունը, պարզ է, որ անունը կարող է ջնջվել։ Հակառակ դեպքում ես կասեի, եթե ինձ տեր դավանես, քո անունը հավերժ կգրվի կյանքի գրքում։ Բայց ինչպես կարող ես ինձ միայնության երկիր ուղարկել։ Սեյջս, կարդա հնագույն գրվածքներից, որոնք դուք Էնդելում կարդում էիք։ Մարդը, որ խոհեմության ճամփայից շեղվի, մեռելների ժողովի մեջ պիտի բնակվի։ Կապեք նրա ձեռքերն ու ոտքերը, տարեք նրան դրսի խավարը, որտեղ կա լաց և ատամների կրճտոց։ Կանչվածները շատ, բայց ընտրվածները քիչ։ Ինչպես կարող եք այսպես վարվել ինձ հետ։ Դու ահավոր թագավոր ես, դու դաժան և ահավոր թագավոր ես, ես անիծում եմ քեզ, ես անիծում եմ քեզ, ոչ, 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 ես ատում եմ քեզ, ոչ։ Ω, իմ դուստր, Սեյջս, բոլոր նրանց համար, ովքեր լսում են հիմա։ Այո, տերիմ, հնագույն գրվածքներից, սիրելի քույրեր և եղբայրներ, եթե մենք կամովի շարունակենք մեղք գործել, ճշմարտության ողջ գիտությունն ընդունելուց հետո, այլևս ոչ մի զոհ չի լինի, որ քավի մեր մեղքը, ոչինչ չի լինի, որին կարելի լինի սպասել բացի դատաստանի սարսափելի ակնկալիքից։ Երկակի կյանք, դու արդեն լսեցիր, ուստի կարող ես վկայել այն մարդու կործանումը, որին ես քեզ էի վստահել, եկ այժմ իմ գահի մոտ։ Օ, իմ թագավոր, պահակներ, կանգնեցրեք նրան իր ոտքերի վրա։ Ոչ, արդյոք երկակի կյանքի անունը գրված է կենաց գրքում։ Ոչ, տերի։ Երկակի կյանք, դու մեղադրվում ես դավաճանության, արդարությունից շեղվելու և գայթակղության անկյունակար դառնալու համար։ Քեզ պետք է տանեն միայնակների մոռացված երկիրը, որտեղ դու կընդունես մեծագույն պատիժը և տանջանքը։ Տեր, մեծագույն պատիժը, բայց ես ուսուցիչ էի քո դպրոցում, ես իմ կյանքը քո դասերի համար եմ անցկացրել։ Դու ուսուցիչ էիր, բայց չսովորեցիր այն գրքերից, որոնցից սովորեցնում էիր։ Սիրելի քույրեր և եղբայրներ, շատերը չեն, որ ուսուցանում են դպրոցում, քանի որ նա, ով սովորեցնում է, մեծագույն խորությամբ պիտի դատվի։ Բայց տեր, դու շեղել ես շատերին, որոնց ես քեզ էի վստահել։ Հուսահատ սիրտն օրինակներից մեկն է, ես նրան քո խնամքին էի հանձնել, ես քեզ իշխանություն էի տվել պաշտպանել նրան, ոչ թե օգտագործել նրան քո սեփական ցանկության համար։ Քո պատճառով նա նահանջեց և անկում ապրեց, նա արդեն վնասված էր քրոջ կողմից, և դու, որ պարտավոր էիր քաջալերել նրան, օգտվեցիր նրա վատ վիճակից, դու փչացրիր նրա հավատքը, և այժմ նա դատապարտված է միայնության։ Իհարկե, ես արդեն ասել եմ, նա, ով այս մանուկներից մեկին գայթակղեցնի, որոնք ինձ են հավատում, ավելի լավ էր, որ ճաղացի քարը կապեին նրա վզից և ծովը գցվեր։ Կապեցեք նրան, տարեք նրան և գցեք դրսի խավարը, որտեղ կլինի լաց և ատամների կրճտոց։ Ոչ, դու պատասխան կտաս Ջեյլան, դա ոչ, դա ավեք։ Արդար ու ճշմարիտ են քո դատաստանները։ Ha ha ha.
դադարիր լաց լինել հուսահացի, դու ազդում ես իմ նյարդերի վրա։ Լրիր խապված։ Ես պետք է լսեմ քեզ, դու էլ ես արդեն ուսուշչություն անում։ Ողջույն վարորդ, ես ջուր եմ ուզում, ծարավ եմ։ Անօգուտ է։ Պարոն անկախ, ով քեզ թույլ տվեց քիթդ խոթել այս գործի մեջ։ Վարորդ։ Ես քո վարորդը չեմ, ես Ջելոնի ծառան եմ, որը վճռել է ձեր դատաստանը։ Մենք բոլորս էլ ծարավ ենք և այդպես էլ կմնանք մեր ողջ կյանքում։ Դու ինձ բերեցիր այստեղ, այս ահավոր վայրը։ Իսկ ես կասեի, որ դու այստեղ եկար քո մեղքի պատճառով փոխիկս։ Դու ինձ հասցրեցիր այստեղ, դու ինձ հասցրեցիր այստեղ։ Հուսահացի, բավական է։ Ուզում ես մեղքդ ինձ վրա բարդել, հա՞։ Ինչ է դա, կարծես թե ինչ-որ բարձր աշտարակ է կամ էլ քարանձավ։ Դրանք միայնության խցերն են, այն մեր տունն է։ Սա շատ ավելի ահավոր է, քան ես երբևէ պատկերացրել եմ։ Դուրս եկեք, բոլորդ, բացի քեզնից։ Այո, այսպիսին է լինելու մեր կյանքի մնացած մասը։ Հուսով եմ, որ կմեռնես հազարավոր մահերով հենց առաջին օրը։ Նույնը քեզ եմ մաղթում։ Ամբողջովին խավարի մեջ ենք լինել։ Մեր ողջ կյանքը։ Դարպասը փակվում է։ Մեծագույն պատիժը, ամենախորը խավարը։ Արագ դուրս արի, ես չեմ կարող երկար ժամանակ այստեղ դիմանալ։ Ես ինչ ծուղ է, ինչ բոշի է, սարսափելի է, լուր է։ Այո, իմ ձայնը վերջին ձայնն է, որ լսեց։ Սպասիր, վերադարձին, խնդրում եմ, ոչ, վերադարձին։ Բարեգործություն։ Սեյջես։ Ներիր, որ ստիպված եղար այսքան երկար սպասել։ Ինչպես է հուսահատ սիրտը։ Ամեն ինչ ժամանակին կհայտնվի։ Սեյջես։ Ամեն բան ժամանակին։ Նոր նկատեցի, դու կարդում էիր։ Այո, ես երբեք այսքան հրաշալի գրքեր չէի տեսել, ինչպես օրինակ այս մեկը, Աֆաբելի երկրորդ մնացորդացը։ Բարեգործություն, քո թագավորը սպասում է։ Ոչ, նա մյուսների նման բոլոր ճանապարհներով պիտի անցնի։ Համոզված եք։ Դարի, շատ լավ։ Ուշադրություն, հաջորդը, ով պետք է ներկայանա հզոր թագավոր Ջելոնի առջև դատաստանի սրահում, բարեգործությունն է։ Կարծում եմ քո անունն ասված։ Շատ լավ։ Ես կտեսնեմ Ջելոնին։ Սեյջես, զարմանալիշ է։ Ահա գա։ Արդյոք։ Այո, դա Ջելոնի գահն է։ Արի։ Այս մարդիկ, ինչ գեղեցիկ են հագնված, թվում է բոլորն այստեղ թագավոր և թագուհիներ են։ Եվ նայիր նրանց աչքերին, ինչքան բարություն, սեր
Եվ ցնցություն կա նրանց աչքերում։ Սերժես, ես չեմ հասկանում, ինչու են նրանք խոնարհվում, երբ մենք անցնում ենք։ Ինչու? Ամեն բան ժամանակին կհայտնվի։ Ինչքան ծանոթ մարդ կա այստեղ, որքան եմ ուզում այցելել նրանց։ Դեռ ոչ։ Օ, սան օղորմն է, թույլ տուր, Սեյջս։ Շատ լավ։ Անողորմ։ Բարեգործություն։ Ոչ, անողորմ, ինչու ես խոնարհվում իմ առջև։ Տարբերություն կա պատվելու և երկրպագելու միջև։ Միայն տիրոջը պետք է երկրպագել։ Այս թագավորության մեջ մենք պատվում ենք բոլոր նրանց, որոնք Էնդելլում լավ են ծառայել, և նրանց, որոնք թագավորում են մեզ վրա։ Մենք Էնդելլում լավ չենք հասկացել պատվի կարևորությունը։ Շնորհակալ եմ, բարեգործություն։ Խնդրեմ։ Եթե դու հնազանդ չլինեիր թագավորին, ես երբեք այստեղ չէի լինի։ Ես հիմա միայնության երկրում տարապելիս կլինեի։ Ես խիստ երախտապարտ եմ թագավորին, բայց ես երախտապարտ եմ նաև քեզ։ Ինձ համար հաճույք կլինի ողջ կյանքում ծառայել և պատվել քեզ։ Ես այսպես չեմ վարվել Էնդելլում, որ փոխարեն ինձ ինչ-որ բան վերադարձնես։ Ես դա արել եմ, որովհետև անհանգստանում էի քեզ համար։ Եվ քո սրտի համար դու մեծապես կպարգևատրվես թագավորի կողմից։ Ջեյլոնն ուրախանում է նրանցով, ովքեր իր սիրով լցված օգնում են այլ մարդկանց։ Ճիշտ է, երբ Էնդելլում ոչ միայն իր տեսիլքներին են հետևում, այլև իր սիրուն։ Դու երկուսում էլ հաջողվել ես, սիրելի քույր, և քո սրտի շարժառիթները փոխանցվեցին ինձ, որի արդյունքում ես այնքան շատ մարդկանց հետ խոսեցի մեկ շաբաթվա ընթացքում։ Եվ ես պարգևատրվել եմ իմ լավ աշխատանքի համար, չնայած որ շատ կարճ ես, և այս ամենը քո ծառայության շնորհիվ։ Ես էլ ուրախ կլինեմ ողջ կյանքս քեզ ծառայել։ Դու արդեն այնպես ես խոսում, կարծես թե երկար տարիներ ապրել ես Աֆաբելում։ Այս մեծ քաղաքում մենք ապրելու ենք միմյանց ծառայելու համար։ Իրականում նրանք, ովքեր առաջնորդում են, մեծագույն ծառաներն են այստեղ։ Մենք մեծ պատասխանատվություն ենք կրում, որը մեր ցնցությունն է։ Այստեղ յուրաքանչյուր քաղաքացու մեծագույն ուրախությունն այն է, որ ծառայի նախ մեր թագավորին, հետո մեր համակարգացիներին, հատկապես նրանց, ովքեր ծառայել են մեզ Էնդելլում։ Օհ, անողորմ, իմ սիրելի եղբայր։ Բարեգործություն, իմ անունն այլևս անողորմ չէ, այլ Հաշտված։ Ինչպիսի երանելի անուն։ Իմ սիրելի քույր, ես հպարտանում եմ քեզնով, այժմ գնա թագավորի մոտ։ Ներիր, Սեյջս։ Ներում եմ, նայիր այստեղ։ Նա այնքան գեղեցիկ է, այնքան փառավոր է։ Դու գնալու ես մինչ աստիճանները, արդեն թողնում եմ քեզ։ Իմ թագավոր։ Բարեգործություն, իմ սիրելի ծառա, բարի գալուստ իմ թագավորություն, ես փափագել եմ այս պահին, որ այստեղ գաս։ Դեր, ես շատ երախտապարտ եմ այս պահի համար, դու իմ թագավորն ես։ Սոված էի և հաց տվեցիր, ծարավ էի և ջուր տվեցիր, օտարական էի և տանը տեղ տվեցիր, մերկ էի, հագցրիր, հիվանդ էի, խնամեցիր, բանտում էի, այցի եկար։ Դեր, բայց ես դրանցից ոչ մեկը չեմ արել քեզ համար։ Երբ դու որևէ բան ես արել ամենափոքր քրոջ կամ եղբոր համար, ինձ համար ես արել։ Բարեգործություն, ժամանակն է հաշիվ տալ քո տնտեսության համար։ Դու ծառայել ես ինձ իմ մարդկանց ծառայելով և իմ օրենքներին հնազանդվելով։ Եվ այժմ, երբ դիտում եմ քո կյանքը և ուսումնասիրում ամեն բառդ, գործդ և սրտիդ շարժառիթը, ամեն բան հայտնի է դառնում։ Ես տեսնում եմ քո ծառայությունը, դպրոցի համար ներդրումներդ, քո սերը համակաղակացիներիդ հանդեպ, տեսնում եմ, որ մերժում ես մասնակցել անիմաստ և դատարկ գործունեություններին ու քննարկումներին, տեսնում եմ քո կրած հալածանքներն իմ անվան համար, տեսնում եմ, թե ինչպես է քո աշխատանքն օրհնում մարդկանց, տեսնում եմ, որ մերժում ես չարախոսել քո ընկերների դեմ, մերժում ես բամբասանքը, այդ իսկ պատճառով ես քեզ հետ էի,
երբ դու նույնիսկ գիշերն էիր աշխատում մարդկանց փրկության համար։ Ես պատկերացում անգամ չունեի։ Այնուամենայնիվ հնարավորություններ կային, որոնք դու բաց թողեցիր։ Դու դատում և ընտրում էիր, բաց էիր թողնում իմ ձայնը, ահա իմ դատաստանը։ Օ, Ջեյլոն, ներիր ինձ, խնդրում եմ, ներիր ինձ։ Կանգնիր, բարեգործություն, քանի հոգու է շահել բարեգործությունն իմ արքայության համար։ Դեր, ինչպես է դա պատահել։ Հիշիր, որ հնակույն գրվածքներում ես խոստացել եմ բազմացնել քո ցանած սերմերը և ավելացնել քո արդարության պտուղները։ Քո հնազանդությունը քեզ մեծամեծ բաների հնարավորություն տվեց, չնայած որ դու դառնություն էլ ճաշակեցիր քո համայնքում։ Քո արած գործի ցուցանիշը բարձր է, գրված է. Նա, որ բարություն է սերմանում, աղքատներին է տալիս, նրա արդարության գործերը, բարությունը, քաղցրությունը և բարեգործությունը հավերժ կմնան։ Նա, ով իր կյանքը հանձնել է ինձ, բազմապատկված պտուղ կունենա, որի մասին ոչ մի քաղաքացի մինչև վերջ չգիտի, մինչև որ չգա դատաստանի օրը։ Այդ պատճառով շատերը չհնազանդվեցին ինձ փոքր թվացող խնդիրներում, նրանք այդ ամենն աննշան համարեցին։ Սակայն շատ հաճախ այդ աննշան բաներն են, որ մեծագույն պտուղ են բերում արքայության մեջ։ Բանալին քո հնազանդությունն էր, որը պայմանավորված չէր հանգամանքներով։ Բարեգործության անունը գրված է կյանքի գրքում։ Այո, դեմ։ Բարեգործություն, ուզում ես տեսնել այն տեղը, որ պատրաստել եմ քեզ համար։ Սա կլինի քո գահը, որի վրա կնստես և քո կյանքի մնացած մասը կթագավորես ինձ հետ։ Այո, Տեր։ Եկ այժմ և զբաղեցրու քո տեղը թագավորության մեջ, որն աշխարհի ստեղծումից առաջ պատրաստվել էր քեզ համար։ Տեր, ես արժանի չեմ թագավորել, չէ՞ որ ինձնից ավելի տաղանդավոր մարդիկ կան։ Դու թագավորելու ես, քանի որ մեծ սեր ես ստացել իմ և իմ ժողովրդի նկատմամբ։ Քո համբերությունը, հավատարմությունը և խոնարհությունը քեզ համար այսպիսի տեղ ապահովեցին։ Քանի որ չես հիշում արդյոք իմ խոսքերը հնագույն գրվածքներից։ Նա, ով մեծարում է իրեն, կխոնարվի։ Բայց նա, ով խոնարեցնի իրեն, կմեծարվի։ Ես փառավոր տուն եմ պատրաստել քեզ համար քաղաքի Ռիգլ կենտրոնում, Գետիապին։ Ես գիտեմ, թե որքան է սիրում ջուրը և ալիքների ձայնը, ուստի ես կատարել եմ քո փափագը։ Ես հաշվի եմ առնում յուրաքանչյուր հավատացյալի սրտի փափագը։ Ես ցնցված եմ։ Բարեգործություն, դու իշխելու ես 10 քաղաքի վրա։ Դու կառավարիչ ես լինելու։ Դու ինձ մոտ ես լինելու այս քաղաքի մյուս կառավարիչների հետ միասին, որոնք նստում են այս գահերի վրա։ Այս 77 կառավարիչները, հայրը և ես միասին հսկելու ենք Աֆաբելի բնակիչների կյանքը։ Դու իմ վստահված անձը կլինես իմ և իմ բնակիչների միջև։ Դու ոչ միայն ինձ հետ քաղաքում ես կառավարելու, այլև քեզ իշխանություն եմ տալիս քաղաքից դուրս գտնվող 20 քաղաքի վրա, որտեղ դու վարչապետ կլինես։ Բոլոր նրանք, ովքեր ապրում ու առաջնորդում են այնտեղ, հաշվետու կլինեն քեզ, դու էլ հաշվետու ես միայն ինձ։ Այստեղ բերեք հաղթողի թագը և կառավարչի գավազանը։ Եվ հիմա, երբ այս թագը դնում եմ քո գլխին, ասում եմ քեզ, ապրես, բարի և հավատարիմ ծառա։ Քիչ բանի մեջ հավատարիմ եղար, շատ բանի մեջ պիտի կարգեմ քեզ։ Եվ տալով այս գավազանն ասում եմ քեզ, որ քո անունն այլևս բարեգործություն չէ, քանի որ ես նոր անուն եմ տալիս քեզ։ Դու կկոչվես հույսով հաղթանակած։ Միթե չեմ ասել Ենդելի բնակիչներին, նա, ով հաղթի և իմ կամքը մինչև վերջ կատարի, ազգերի և երկրների վրա իշխանություն պիտի տամ։ Դու իշխելու ես Արյուծի գավազանով, որի իշխանությունը հայրն է տվել ինձ։
իմ սիրելի ընկեր եւ իմ չարչարանքներին կցորդ բարեկամ, այժմ կեր այս պտուղը կյանքի ծառից։ Հիասքանչը, ավելին քան հիասքանչը, այն մաքրում է իմ ներսը, կարծես ամեն բան նոր լինի։ Եկ ինձ հետ հույսով հաղթանակաց, շրջվիր և դիմավորիր քո ժողովրդին։ Ապրես բարի և հավատարիմ ծառա, մտիր քո տիրոջ ուրախության մեջ։ Պիտեր, սա էլ հինգ ընկերների, իմ հինգ ուսանողների պատմությունը։ Այ քեզ բան, չեմ կարծում, որ երբևէ նման պատմություն լսած։ Դու ընտրվել ես, Պիտեր, որ այս պատմությունը պատմես մարդկանց, նրանց քաջալերելու և զգուշացնելու համար։ Ներիր, ասացիր ընտրված։ Ես պետք է գնամ, ես խորհրդակցություն ունեմ հոր և թագավոր Ջեյլոնի հետ։ Սպասիր, կանգնիր, կանգնիր, դու հոր և թագավորի հետ ես աշխատում։ Այո, մենք աշխատում ենք աշխարհի ստեղծումից ի վեր։ Հաջողություն, ընկերս, քեզ մոտ ամեն ինչ կստացվի։ Սպասիր, Սեջոս, կրկին ես կանցա։ Սեջոս, որտեղ ես, Սեջոս։ Ոչ, մարդար չէ, որ այդպես ես վարվում ինձ հետ, Սեջս։ Ախ, ուծ է նա դեռ քարանձավում է։ Ինչ, սպասիր մի օրը, քարանձավը որտեղ է, այն չէ, որ այստեղ էր։ Որտեղ են ձայնագրիչը։ Լավ, սա իմ ձայնագրություններից է։ Հետաքրքիր է, այն ինչ քիչ առաջ վերապրեցի, որևէ ազդեցություն կունենա թե ոչ, ապագանցույց կտա։ Մինչ նայում եմ այս կարծր ժայռից ներքև, մի հին ծառ եմ տեսնում, այնքան հին, որքան ժայռն ինքը։ Սպասիր մի րոպե, բայց անհնար է։ Խա, ողջույն, ես Ջոն Բիվերն եմ, Աֆաբելի հեղինակը։ Ուզում եմ մի քանի րոպեով կիսվել ձեզ հետ այն մասին, թե ինչպես ստեղծվեց այս պատմությունը, որը լսեցիք, և թե ինչ է այն սովորեցնում մեզ։ Վերջերս ինձ վրա մեծ բեր եկավ այն բազմաթիվ մարդկանց համար, ովքեր սլանում են դեպի հավիտենությունը, բայց անպատրաստ են դրան։ Խոսքը ոչ միայն անհավատների, այլև քրիստոնյաների մասին է։ Երկար աղոթքներից հետո ես ուժգին առաջնորդություն զգացի, գրելու մի գիրք այս կարևոր իրողության մասին, որը կոչվում է հավիտենականությամբ շարժվողները, ունենալ այնպիսի կյանք, որը նշանակություն ունի այսօր և հավիտյան։ Աղոթելով այս գրքի վերաբերյալ, ես հարցրի տիրոջը, թե ինչպես բացատրեմ մարդկանց հավիտենական իրողությունները։ Նրա պատասխանն էր՝ «Պատմություն պատմիր և սովորեցրու դրա միջոցով»։ Ես մտածեցի, իհարկե, Հիսուսը հենց այդպես էր անում, և սկսեցի աղոթել ու մտածել այդ պատմության մասին։ Գրելու ընթացքում Սուրբ Հոգին տեղափոխեց ինձ մեկ այլ վայր և մեկ այլ ժամանակի մեջ,
Աֆաբել կոչվող մի թագավորություն։ Այս պատմությունն ավարտելուց հետո ես պատմեցի այն բոլորովին տարբեր մարդկանց, թե երիտասարդների, թե տարեցների։ Նրանցից ամեն մեկը խորապես ազդվեց այս պատմությունից։ Մենք հասկացանք, որ պետք է պրոֆեսիոնալ աուդիո թատրոն պատրաստենք դրանով, այսինքն այն, ինչ դուք քիչ առաջ լսեցիք։ Այս պատմության մեջ Ջեյլոն թագավորը խորհրդանշում է Հիսուս Քրիստոսին։ Հայր թագավորը խորհրդանշում է Հայրաստուն։ Սեյջիսը խորհրդանշում է Սուրբ Հոգուն։ Արքայական պահակախումբը խորհրդանշում է Աստծո հրեշտակներին։ Էնդելի դպրոցի ուսուցիչները ավետարանի ծառայողներն են։ Դեյգանն իհարկե Սատանան է։ Կյանքն Էնդելում խորհրդանշում է մարդկանց կյանքն այստեղ, երկրի վրա։ Աֆաբելը խորհրդանշում է Աստծո երկնային քաղաքը, իսկ միայնակների լքված երկիրը հավիտենական դժողքը, կամ ավելի հստակ կրակի լիճը։ Աստվածաշունչը պարզ սովորեցնում է, որ ցանկացած ժամանակ և ցանկացած վայրում ապրող ամեն մարդ, անկախ ռասայից, սեռից և հասարակական դիրքից, մեկ օր կանգնելու է Հիսուս Քրիստոսի և նրա դատաստանի գահի առջև։ Հայր Աստված տվել է ամբողջ դատաստանն իր որդուն, Հիսուս Քրիստոսին, իսկ Հիսուսն ասում է մեզ Հովանեսի ավետարանի 12-րդ գլխի 48 և 49 խոսքերում. «Իմ խոսքերը չընդունողը ունի իրեն դատողին». Այն խոսքը, որ ես խոսեցի, այն կդատի նրան հետին օրը։ Ուրեմն մենք արդեն գիտենք, թե ինչ է ասվելու դատաստանի ժամանակ։ Այդ օրը չի բերելու որևէ նոր հայտնություն ճշմարտության մասին։ Փոխարենը Աստված կդատի ամեն բան, ըստ այն ամենի, ինչ արդեն ասված է իր խոսքում։ Այդ օրը կայացրած դատավճիռները հավիտենական են կոչվում։ Սա գրված է Եբրայցիների 6-րդ գլխի 2-րդ խոսքում։ Այլ կերպ ասած, դատաստանի գահի մոտ կայացրած դատավճիռները որոշելու են, թե ինչպես ենք մենք անցկացնելու ամբողջ հավիտենությունը։ Դատավճիռը որոշում է, որը կայացվում է հետաքննությունից հետո։ Այն որոշումները, որոնք Աստված կկայացնի ձեր վերաբերյալ, երբեք չեն վերանայվելու կամ փոփոխվելու։ Միթե ավելի լավ չէ, որ մենք հիմա իմանանք Աստծո խոսքը և ապրենք համաձայն դրա, քան ենթադրենք, որ գիտենք այն, և սարսափած հանկարծակի իգանք մեր դատաստանի ժամանակ։ Շատերը սխալմամբ թույլ են տալիս, որ իրենց կյանքի ավարտը և հավիտենության սկիզբը վրա հասնի առանց պարզելու, թե ինչ է սպասվում իրենց։ Դժբախտաբար ոմանք ունեն դատարկ հույսեր և սխալ համոզմունքներ, որոնք չեն համապատասխանում Աստծո խոսքին։ Նրանք մտածում են, որ Աստված հաշվի կառնի այն բարին, որը նրանք գործել են։ Նրանք համոզված են, որ եթե իրենց բարի գործերը գերազանցեն չարերը, իրենք բարեհաճություն կգտնեն դատաստանի ժամանակ։ Մյուսները, ովքեր քրիստոնյա են համարում իրենց, մտածում են, որ չեն կանգնելու Հիսուսի դատաստանի առջև, որովհետև նա իրենց փրկիչն է։ Նրանց համոզմամբ իրենք ազատված են ամեն տեսակի դատաստանից։ Հավանաբար այդ օրը ամենից շատ կզարմանան հենց նրանք։ Բանն այն է, որ Աստվածաշնչում գրված է երկու դատաստանի գահերի մասին։ Առաջինը դատաստանի մեծ սպիտակ գահն է։ Հայտնության 20-րդ գլխի 11-ից 15 խոսքերում գրված է. «Եվ ես տեսա մի մեծ սպիտակ գահ, և տեսա նրան, ով նստած էր դրա վրա. Երկիրը և արևը փախան նրա ներկայությունից, բայց նրանք տեղ չգտան թաքնվելու համար. Եվ ես տեսա մահացածներին, և մեծ, և փոքր, կանգնած Աստծո գահի առջև. Եվ գրքեր բացվեցին, որոնց թվում էր կյանքի գիրքը. Եվ մահացածները դատվեցին համաձայն այն բաների, որոնք գրված էին այդ գրքերում, համաձայն իրենց գործերի. Եվ ամեն մեկը, ում անունը չգտնվեց գրված կյանքի գրքի մեջ, նետվեց կրակի լիճը». Ահա թե որտեղ կլինեն նրանք, ովքեր չեն ընդունել Հիսուս Քրիստոսին որպես իրենց Տեր, և նրանք, ովքեր չեն պահել իրենց հավատքը մինչև վերջ։ Աֆաբելի այլաբանության մեջ այսպիսին էին անկախը, խափվածը, հուսահատ սիրտը և երկակի կյանք անունով ուսուցիչը։ Անկախի կերպարը խորհրդանշում է այնպիսի մարդու, ով չի հավատում ավետարանին։ Եթե դուք այդպիսին եք, անկախ այն բանից, թե որքան բարի են մարդիկ համարում ձեզ, դուք միևնույնն է չեք համապատասխանում Աստծո չափանիշներին։ Աստվածաշունչը պնդում է. «Բոլորը մեղք գործեցին և ընկան Աստծո փառքից. Ադամի անկման պատճառով բոլորս ծնվեցինք մեղավոր բնությամբ. Մեղքը թույլ է տալիս Սատանային մութ գործել մեր կյանք, և եթե նա իշխի մեր կյանքում, մեր ավարտը կլինի այնպիսին, ինչպիսին նրանը»։ Սատանան հավիտյան այրվելու է կրակի լճում։ Մտածեք սրա մասին, կրակ, որը երբեք չի մարում, նրան վիճակված է ցավ ու տառապանք կրել, և կարիք չկա, որ դուք կրեք նույնը։ Աստված գիտեր, որ մեզ փրկիչ է պետք, և ելնելով ձեր և իմ հանդեպ սիրուց ուղարկեց Հիսուսին։ Նրա հայրը Աստված էր,
Իսկ մայրը իհարկե Կույս Մարիամն էր, ինչի շնորհիվ նա 100% անոց մարդ եւ 100% անոց աստված էր։ Նա ազատ էր մեղավոր բնությունից, որի գերության մեջ են գտնվում բոլոր մարդիկ։ Լինելով աստված, նա հրաժարվեց իր աստվածային արտոնություններից եւ մարդ դարձավ, որպեսզի զոհեր իրեն մեր մեղքերի համար։ Խաչը բարձրանալով նա կրեց մեր մեղքի պատիժն իր վրա, որպեսզի ազատեր մեզ գերությունից։ Նա խաչվեց եւ վճարեց ամբողջ մարդկության մեղքերի համար։ Թշնամին չի կարող մուտք գործել այն մարդկանց կյանքերը, ովքեր Քրիստոսում են։ Նրանք ազատ են մեղքի գերությունից եւ թշնամուց ուղակներից։ Նրան որպես Տեր ընդունող բոլոր մարդկանց անունները գրված են կյանքի գրքում, ինչը նշանակում է, որ նրանք կընդունվեն Աստծո թագավորության մեջ ամբողջ հավիտենության ընթացքում։ Նրանք չեն անցկացնի հավիտենությունը կրակի լճում, որը ստեղծվել էր ոչ թե մարդկանց համար, այլ Սատանայի եւ նրա զորքերի։ Խափվածի կերպարը մեր այլաբանության մեջ խորհրդանշում է այնպիսի մարդու, ով Հիսուսին Տեր է համարում, բայց ապրում է հակառակ Աստծո կամքին։ Նրա հոգևոր դնթն դեռ մեղանչական է, որովհետև նա ճշմարտապես դարձի չի եկել։ Հիսուսն ասաց այս մարդկանց մասին Մատթեոսի ավետարանի 7:21-ում. «Ոչ թե ամեն ինչ Տեր ասողը կմտնի երկնքի արքայությունը, այլ նա, ով կատարում է իմ հոր կամքը»։ Աստվածաշունչը շատ պարզ ասում է, որ շատերն են մտածելու, որ փրկված են, բայց նրանց թույլ չի տրվի երկինք մտնել, թեև նրանք համոզված են լինելու, որ ընդունված են երկնքում։ Նրանք ոչ միայն իրենց են խափում, այլև շատերին են մոլորեցնում իրենց մեղավոր կյանքով։ Հուսահած սրտի կերպարը խորհրդանշում է այնպիսի մարդու, ով ճշմարտապես տալիս է իր կյանքը Հիսուսի իշխանությանը, բայց չի հարատևում մինչև վերջ։ Աստվածաշունչը զգուշացնում է մեզ այսպիսի մարդկանց մասին, ասելով. «Հոգին հայտնի ասում է, որ հետին ժամանակներում ոմանք հավատքից կհեռանան»։ Սա գրված է Տիմոթեոսի առաջին թղթի 4:1-ում։ Հիսուսը մի քանի անգամ ասում է. «Ով որ մինչև վերջ ամփերի կփրկվի»։ Քրիստոնեական կյանքը կարճ մրցավազք չէ, այլ մարաթոն։ Փրկությունը թողնելը հեշտ բան չէ, բայց դա հնարավոր է, քանի որ գրված է, որ այս վերջին ժամանակներում դա պատահելու է ոմանց հետ։ Հիսուսն ասաց, որ նա երբեք չի թողնի կամ չի լքի մեզ, բայց նա չասաց, որ մենք չենք կարող թողնել կամ լքել նրան։ Բայց ինչու մարդը պետք է ցանկանա թողնել մեծագույն սերը ամբողջ տիեզերքում։ Եթե դուք հարատևեք նրա սիրո մեջ եւ պահեք Աստծո երկյուղը ձեր սրտում, դուք հավիտյան չեք մոլորվի, ինչպես հուսահած սիրտը մեր այլաբանության մեջ։ Երկակի կյանքը խորհրդանշում է այնպիսի ծառայողի, ում սիրտը շեղվել է Թագավորին ճշմարտապես ծառայելուց, եւ նա սկսել է ապրել իր հաջողության համար։ Այժմ նա օգտագործում է Աստծո խոսքը, որպեսզի շահագործի մարդկանց եւ ստանա այն, ինչ ցանկանում է։ Համաձայն Աստծո խոսքի, այսպիսի մարդը կստանա մեծագույն դատապարտությունը։ Աստվածաշունչը երկու անգամ հստակ նշում է, որ այդպիսի մարդը հավիտյան կլինի ամենաթավ խավարի մեջ։ Երբ գրում էի այս պատմությունը եւ հասա հերոսների դատավճիռներին ու նրանց պատժին միայնակների մոռացված երկրում, ես սարսափ զգացի իմ ներսում։ Ես գրեցի այդ հատվածը ուշ երեկոյան եւ դրանից հետո չկարողացա քնել։ Ներսումս վախ կար նրանց համար, ովքեր մեկ օր հայտնվելու են անասելիորեն ավելի վատ վայրում։ Այն կոչվում է կրակի լիճ, եւ համաձայն Հիսուսի շատերն են հայտնվելու այնտեղ։ Մատթեոսի ավետարանի 7-րդ գլխի 13 եւ 14 խոսքերում նա ասաց. «Նեղ դռնով գնացեք, որովհետեւ դժոխքի դուռը լայն է, եւ այնտեղ տանող ճանապարհը հեշտ է, եւ շատերն են, ոչ թե քչերը»։ Նա ասում է, որ շատերն են գնում դրանով, բայց կյանքի դուռը նեղ է, և ճանապարհը, որը տանում է այնտեղ, դժվար է, և շատ քչերն են գտնում այն։ Այդ գիշեր պարկած անկողնումս ես հիշեցի, որ 2 տարի առաջ քարոզում էի հատուկ ռեժիմով մի բանտում, հարավային Աֆրիկայում։ Հիշում եմ, երբ մտա այդ սարսափելի վայրը։ Այդտեղի գարշահոտությունը, կյանքի զզվելի պայմանները, բանտախցերը, որոնցում 20-ից 30 տղամարդ կար, մի քանի տասնյակ սանտիմետր հեռավորությամբ դրված մահճակալներով, այն բազմաթիվ սարսափների թվում էին, որոնք ես տեսա։ Այն բաներից մեկը, որն իսկապես զարհուրեցրեց ինձ, պահպանակներն էին, որոնք կախված էին պատից այդ տղամարդկանց համար։ Դա կարծես կենթանի դժոխք լիներ։ Ես ծառայել էի մի քանի ամերիկյան բանտում, բայց ամբողջ կյանքում նման հուսահատ պայմաններ չէի տեսել։ Անկեղծ ասած, մեր ամերիկյան բանտերը դրա համեմատ նման են գյուղական ակումբների։ Ես ոչ մի կերպ չէի պատկերացնի, որ կարող էի նույնիսկ մեկ շաբաթ ապրել այդ վայրում, էլ ինչ խոսք ամբողջ կյանքի մասին։ Այդ բանտարկյալների դեմքերը բացարձակ հուսահատություն էին արտահայտում։
այդ վայրից ազատվելու միակ հույսը մահն էր։ Բայց մյուս կողմից նրանք սարսափում էին մահվան անհայտությունից, նրանք բացարձակ անհուսության մեջ էին։ Այնուամենայնիվ, որքան էլ սարսափելի լիներ այդ վայրը, այն գեղեցիկ էր դժողքի համեմատ։ Այդ մարդիկ գոնե մենակ չէին, և տեսնում էին արևի լույսը, որը թափանցում էր մի քանի ճաղապատ պատուհաններից։ Դժողքում չկան ոչ ընկերներ, ոչ լույս, այլ միայն կրակ, որը երբեք չի մարում։ Այն բացարձակ միայնության, հուսահատության և չարչարանքների վայր է։ Կրակի լճում թեթևություն չի լինելու ամբողջ հավիտենության ընթացքում։ Այնտեղ գտնվող մարդիկ մշտական տառապանքի մեջ են լինելու։ Դժողքում մարդիկ չեն կարող մտածել, որ մեկ օր դուրս կգան այնտեղից։ Նրանք հավիտենական պատիժ են ստացել, որը երբեք չի վերանայվելու։ Հիշեք, որ Աստված չի ստեղծել կրակի լիճը մարդկանց համար։ Նա ստեղծել է այն սատանայի և նրա ընկած հրեշտակների համար։ Ոչ մի մարդ չպետք է գնա այնտեղ։ Ես ուզում եմ, որ դուք կրկին լսեք սա։ Ոչ մի մարդ չպետք է գնա այնտեղ, որովհետև Հիսուսը մահացել է բոլորի համար։ Երկրորդ Պետրոսի 3-րդ գլխի 9-րդ խոսքը պնդում է, որ Աստված չի կամենում, որ որևէ մեկը կորչի, այլ որ բոլորն ապաշխարեն։ Որոշումը մերն է։ Միգուցե հարցնեք, ինչպե՞ս ես կարող եմ փրկվել, ինչպե՞ս ապրեմ հավատքով։ Իրականում դա շատ պարզ է։ Եթե դուք հավատում եք, որ Հիսուսը մահացավ խաչի վրա ձեր մեղքերի համար, դուք միայն պետք է ապաշխարեք ձեր մեղքերից և լիովին նվիրեք ձեր կյանքը նրան։ Դուք պետք է որոշում կայացնեք ձեր սրտում, որ այլևս չեք ապրի ինքներդ ձեզ համար, այլ նրա և միայն նրա համար, մինչև ձեր կյանքի ավարտը։ Այն բանից հետո, երբ կայացնեք այս որոշումը, Աստվածաշունչն ասում է, որ դուք պետք է միայն դավանեք ձեր բերանով, որ Հիսուս Քրիստոսը ձեր Տերն է և կփրկվեք։ Ես իսկապես ոգեշնչվում եմ, մտածելով այս մասին։ Եթե դուք երբեք չեք արել դա, թույլ տվեք աղոթել ձեզ հետ հիմա, մինչև կշարունակեմ իմ մեկնաբանություններն Աֆաբելի մասին։ Բարձրաձայն աղոթեք ինձ հետ և ի սրտե ասեք ամեն մի բառը։ Այսինքն, խնդիր չէ, եթե մի փոքր փոփոխեք բառերը, բայց անպայման աղոթեք ի սրտե։ Եկեք միասին աղոթենք։ Աստված, որ երկնքում ես, ես խոստովանում եմ, որ մեղավոր եմ, ես մեղանչել եմ քո դեմ և փրկչի կարիք ունեմ։ Շնորհակալություն, որ ուղարկեցիր Հիսուսին մահանալու իմ մեղքերի համար։ Ես հավատում եմ ամբողջ սրտով, որ նա հարություն առավ 3-րդ օրը, վճարելով իմ մահվան գինը։ Ես դավանում եմ նրան որպես իմ Տեր և փրկիչ։ Ապաշխարում եմ, որ ապրել եմ ինձ համար, և կյանքս լիովին հանձնում եմ քեզ, երկնային Հայր։ Այս պահից ի վեր ես կծառայեմ Հիսուս Քրիստոսին որպես իմ Տիրոջ։ Աղոթում եմ Հիսուսի անունով։ Ամեն։ Շնորհավորում եմ, որքան կուզեի, որ դուք լինեիք այստեղ ինձ հետ։ Ես ամուր կգրկեի ձեզ, որովհետև դուք հենց նոր մտաք Աստծո ընտանիք։ Դուք դարձաք Թագավորի զավակը։ Երբ մենք ընդունում ենք Հիսուս Քրիստոսին որպես մեր Տեր և Փրկիչ, մենք մահանում ենք, բառացիորեն մահանում ենք։ Աստվածաշունչն ասում է, որ մեր հին մարդը մահանում է, և մենք նոր արարած ենք դառնում։ Մենք հոգևորապես վերածնվում ենք, դառնալով կենդանի Աստծո զավակներ, և հիմա մենք նրա ընտանիքում ենք, նրա թագավորության մեջ։ Եթե դուք սրտանց աղոթեցիք այս աղոթքը, պետք է անմիջապես 4 բան անեք։ Առաջինը, պատմեք որևէ քրիստոնյայի, որ տվել եք ձեր կյանքը Հիսուսին, որպեսզի նա աջակցի ձեզ և օգնի հոգևոր աճ ունենալ, որպես հավատացյալ։ Երկրորդը, սկսեք կարդալ Աստվածաշունչը, որպեսզի սնուցեք ձեր սիրտն Աստծո խոսքով։ Դուք փողոց չեք նետի նորածին երեխային և չեք ասի՝ «Մի կերպ գոյատևիր», այնպես չէ։ Ոչ, նորածինը պետք է սնվի կաթով, իսկ հետո այլ կերակուրներով, որպեսզի մեծանա։ Աստծո խոսքը ձեր հոգևոր սնունդն է։ Այդ պատճառով էլ Աստվածաշունչն ասում է, որպես նորածին մանուկներ, ցանկացեք խոսքի անխարդախ կաթը, որպեսզի դրանով աճեք։ Երրորդը, գտեք այնպիսի եկեղեցի, որը հավատում է Աստվածաշնչին և հավատարմորեն հաճախեք։ Բաց մի թողեք ոչ մի հավաքույթ։ Եղել են հավաքույթներ, երբ Աստված խորը և ազդեցիկ կերպով գործել է իմ կյանքում, բայց գիտեք, եղել է նաև այնպես, երբ մի քանի անգամ հաճախելով մտածել եմ, կարիք չկա, որ այսօր գնամ, ես հոգնած եմ, վաղը գործեր ունեմ։ Երբեք բաց մի թողեք ոչ մի հավաքույթ։ Ես ուզում եմ, որ հաճախեք բոլոր հավաքույթներին, սպասելով, որ կհանդիպեք Աստծուն։ Դա հանդիպում է Աստծո հետ, ոչ թե պարզապես եկեղեցական հավաքույթ։ Դա ձեր հանդիպումն է Աստծո հետ։ Եվ չորրորդը,
դուք պետք է հրապարակավ մկրտվեք ջրով ձեր նոր եկեղեցում, որպես հնազանդության քայլ եւ վկայություն այն մասին, որ ձեր հին մեղավոր բնությունը մաքրվում է կամ ավելի ճիշտ կործանվում է եւ սկսվում է նոր կյանք, որը լիովին հնազանդ է Հիսուս Քրիստոսի իշխանությանը։ Եթե դուք ընդունեցիք Հիսուս Քրիստոսին որպես ձեր Տեր եւ Փրկիչ, ես կցանկանայի խնդրել ձեզ, որ կապ հաստատեք մեր ծառայության հետ հեռախոսով կամ էլեկտրոնային փոստով եւ պատմեք այդ մասին։ Մենք ուզում ենք ուրախանալ ձեզ հետ եւ տոնել ձեր նորահայտ հավատքը Հիսուս Քրիստոսի հանդեպ, այն, որ դուք Աստծո զավակ եք եւ ընդունվել եք նրա ընտանիքի մեջ։ Մեր կայքի հասցեն է messengerinternational.org կամ կարող եք զանգահարել մեր գրասենյակ 1-800-648-1477 հեռախոսահամարով։ Եթե դուք փրկություն եք ստացել լսելով Աֆաբելը, մենք ի սրտե ցանկանում ենք իմանալ այդ մասին։ Իսկ այժմ շարունակենք մեր քննարկումը եւ խոսենք քրիստոնյաների դատաստանի մասին։ Շատ քրիստոնյաներ հավատում են, որ երբեք չեն կանգնի Հիսուսի առջև որպես դատավորի, քանի որ իրենք ընդունել են Հիսուսին որպես փրկչի։ Սա բացարձակ սխալմունք է։ Ուշադրությամբ լսեք ինձ։ Մեր արձագանքը խաչին որոշում է, թե որտեղ ենք անցկացնելու հավիտենությունը։ Այնուամենայնիվ մեր կյանքը որպես հավատացյալներ որոշում է, թե ինչպես ենք մենք անցկացնելու հավիտենությունը։ Անհավատները դատվելու են դատաստանի սպիտակ գահի մոտ։ Այնուամենայնիվ Սուրբ Գիրքը խոսում է մեկ այլ դատաստանի գահի մասին՝ հավատացյալների համար, որը կոչվում է Քրիստոսի ատյան։ Կորինթացիների 2-րդ թղթի 5-8-10 խոսքերում գրված է. Մենք վստահ ենք եւ ավելի ընտրում ենք այս մարմնից դուրս գալ եւ Տիրոջ մոտ մտնել։ Մինչեւ շարունակելը թույլ տվեք մի բան պարզաբանել։ Պողոսն այստեղ դիմում է հատկապես քրիստոնյաներին, քանի որ նա ասում է, որ մարմնից դուրս գալը նշանակում է Տիրոջ մոտ մտնել։ Երբ մեղավորը դուրս է գալիս իր մարմնից, նա չի գնում Տիրոջ մոտ, նա հայտնվում է դժոխքում։ Տեսնենք, թե ինչ է նա շարունակում ասել հավատացյալների մասին։ Նրա համար էլ ջանք ենք անում, որ թե կենանք եւ թե դուրս գանք հաճո լինենք նրան, որովհետեւ մենք ամենքս պետք է հայտնի լինենք Քրիստոսի ատյանի առջև, որ ամեն մեկը ընդունի իր մարմնով, ինչ որ գործեց, թե բարի եւ թե չար։ Թույլ տվեք կարդալ ձեզ համար 10-րդ խոսքը Աստվածաշնչի Amplified թարգմանությունից։ Այն շատ պատկերավոր է եւ մի փոքր ավելի մանրամասնում է, եւ ինձ դա դուր է գալիս։ Պողոսն ասում է, որովհետեւ բոլորս պետք է կանգնենք եւ հայտնվենք ինչպես որ կանք Քրիստոսի դատաստանի գահի առջև, որպեսզի ամեն մեկը ստանա իր վճարը համաձայն այն ամենի, ինչ նա արել է մարմնում, թե բարի, թե չար, հաշվի առնելով նրա մտադրությունները եւ դրդապատճառները, այն, թե ինչ ձեռքբերումներ է նա ունեցել, ինչով է զբաղված եղել եւ ինչ իրականացնելու համար է նվիրել իր անձը եւ իր ուշադրությունը։ Որքան զարմանալի է, հավատացյալների դատաստանին մենք հաշիվ ենք տալու այն մասին, թե ինչպես ենք ապրել որպես քրիստոնյաներ։ Դատվելու են ոչ միայն մեր գործերը, այլև մեր բարերը, մտքերը, դրդապատճառները եւ նույնիսկ մտադրությունները։ Այս դատաստանը կարելի է բաժանել երկու հիմնական մասի։ Առաջինը՝ մեր մասնակցությունը Աստծո թագավորությունը կառուցելուն։ Երկրորդը՝ այն, թե ինչպես ենք կառուցել մարդկանց կյանքերը, ինչպես նաեւ մեր իսկ կյանքը։ Ինչ վերաբերում է այլ մարդկանց, ստուգվելու է, թե ինչպես ենք ազդել նրանց վրա։ Ինչ վերաբերում է մեզ, ստուգվելու է, թե ինչպես ենք համագործակցել Քրիստոսի շնորհքի հետ մեզանում Քրիստոսանման բնավորություն ձևավորելու համար։ Մեր կյանքը մանրակրկիտ ձևով կստուգվի, եւ մենք կամ կվարձատրվենք, կամ կորուստ կկրենք։ Կորինթացիների առաջին թղթի 3:13-15 խոսքերը պնդում են. Ամեն մեկի գործը պիտի հայտնվի, որ օրը կերևացնի։ Օրը կամ այն օրը Աստվածաշնչում միշտ նշանակում է դատաստանի օրը, որովհետև կրակով պիտի հայտնվի, եւ ամեն մեկի գործը թե ինչպիսին է, կրակը կփորձի։ Եթե մեկի գործը որ շինեց հաստատ մնա, վարձ կառնի, եւ եթե մեկի գործն այրվի, վնաս կքաշի, բայց ինքը կապրի, բայց այնպես, ինչպես թե կրակով։ Դուք լսեցիք, նա կփրկվի, բայց ասես կրակից։ Եվ Հիսուսն ասում է հայտնության 3-րդ գլխի 21-րդ խոսքում. Ով որ հաղթում է, եւ հուսով եմ, որ հիմա ես խոսում եմ շատ հաղթողների հետ, կտամ նրան, որ ինձ հետ նստի իմ աթոռի վրա։ Տարբերությունը շատ մեծ է, վիթխարի է։ Կամ մեր բոլոր գործերը կայրվեն, կամ մենք կիշխենք Քրիստոսի կողքին հավիտյանս հավիտենից։
Ավելի լավ է կանգ առնեմ եւ թույլ տամ, որ մի պահ մտածեք այս մասին։ Նոր կտակարանն ասում է մեզ, որ այս կյանքը գոլորշի է։ Եթե Հակոբոս Առաքյալը, ով գրեց այս խոսքերը, ապրեր այսօր, նա հավանաբար կասեր. «Այս կյանքը զրո է հավիտենության համեմատ»։ Այնպես որ այն, ինչ մենք անում ենք այս զրոյական ժամանակի ընթացքում, որոշում է մեր հավիտենական ապագան։ Կրկին, հավատացյալների համար հարցնային չէ, թե որտեղ ենք մենք անցկացնելու հավիտենությունը, որովհետև դա որոշվում է խաչի միջոցով, այլ թե ինչպես ենք այն անցկացնելու։ Եթե մարդիկ պատրաստվեին իրենց երկրային կյանքի կամ թոշակի անցնելու համար, այնպես ինչպես պատրաստվում են հավիտենության համար, արդյունքը խիստ մտահոգիչ կլիներ։ Ոչ, անկեղծ ասած, այն սարսափելի կլիներ։ Հիշում եք մեր Աֆաբել էպիկական պատմության մեջ, որ եսասերը, ինչպես նաև մյուսները, որոնց նա հանդիպեց մեծ սրահի ետին մասում, զղջում էին, որ վատնել էին իրենց կարճ ժամանակն Էնդելում։ Նրանք Էնդելում վատնել էին իրենց անցկացրած 5 տարվա մեծ մասը իրենց ցանկությունների և շահերի համար, փոխարենը լիովին տրվեին Ջեյլոնի կամքին։ Այժմ իրենց ամբողջ կյանքի ընթացքում նրանք ապրելու էին շատ ավելի ցածր իրենց ներուժից։ Յուրաքանչյուրը հնարավորություն ուներ ապրելու և աշխատելու անմիջապես թագավորի կողքին, նույնիսկ թագավորելու նրա հետ Աֆաբելում։ Միգուցե նրանք վայելեցին իրենց կարճ ժամանակը դպրոցն ավարտելուց հետո, բայց նրանց կյանքն Էնդելում որոշեց, թե ինչպես էին անցկացնելու իրենց մնացած օրերը։ Որքան էլ սթափեցնող լինի այս պատմությունը, այն նույնիսկ չի կարող համեմատվել հավիտենության հետ։ Մեկ այլ օրինակ բերենք։ Պատկերացրեք, որ ձեզ տրվում է մեկ օր և այն, թե ինչպես եք անցկացնում այդ 24 ժամը, որոշելու է, թե ինչպես եք անցկացնելու հաջորդ 1000 տարին։ Փորձեք պատկերացնել, թե ինչ է 1000 տարին։ 1000 տարի առաջ չկար Ամերիկայի Միացյալ Նահանգները։ Քրիստոֆոր Կոլումբոսը դեռ չէր ճանապարհվել նոր աշխարհը հայտնաբերելու համար, և Արթուր Թագավորը դեռ չէր նստել իր ասպետների հետ կլոր սեղանի շուրջ։ Այո, 1000 տարին երկար ժամանակ է։ Այն վարձատրությունը, որը դուք կստանաք, այն դիրքերը, որոնք կզբաղեցնեք, այն աշխատանքը, որը կկատարեք, այն մարդիկ, որոնց հետ կաշխատեք և այն, թե որտեղ կապրեք, այս ամենը 1000 տարվա համար կորոշվի մեկ օրվա արդյունքում։ Կարծում եք, դուք կանեիք այն ամենը, ինչ ձեր ուժերի մեջ էր։ Ինչպես կապրեիք։ Կարելի է ասել, որ Աստծո խոսքին հնազանդվելը բացարձակ առաջնահերթություն կդառնար ձեզ համար։ Դուք կձգտեիք շահել մարդկանց Աստծո թագավորության համար։ Բայց դա ոչինչ է այն բանի համեմատ, ինչի մասին մենք խոսում ենք, որովհետև մեկ օրը բաժանած 365,000 օրվա, այսինքն 1000 տարվա, դեռ զրո չէ, այլ որոշակի թիվ։ Մեկ այլ օրինակ բերենք։ Այն, թե ինչպես եք դուք անցկացնում մեկ օրը, կրկին 24 ժամը, կորոշի, թե ինչպես կանցկացնեք հաջորդ 1,000,000 տարին։ Մարդն ընդամենը 6,000 տարի է երկիր մոլորակի վրա, այնպես որ դա 150 անգամ ավելի է, քան մարդկության կյանքն այս երկրի վրա։ Դա ինքնին աներևակայելի է։ Այնպես որ անկախ այն բանից, թե որքան կտևի ձեր կյանքն այս երկրի վրա, մեր ժամանակը հավիտենության համեմատ զրո է։ Միգուցե հենց այս պատճառով է Հովանես Առաքյալը գրում Հովանեսի 2-րդ խտի 1-8-ում. «Զգույշ եղեք, որ չկորցնեք այն մրցանակը, որի համար այսքան աշխատել եք. Ջանասեր եղեք, որպեսզի ստանաք ձեր ամբողջ վարձատրությունը»։ Գիտեք, ես ասես զգում եմ, որ կրկին պետք է կարդամ այս հատվածը։ Ուշադրությամբ լսեք։ Սա գրված է Հովանեսի 2-րդ թղթի 1-8-ում։ Հովանեսն ասում է. «Զգույշ եղեք, որ չկորցնեք այն մրցանակը, որի համար այսքան աշխատել եք. Ջանասեր եղեք, որպեսզի ստանաք ձեր ամբողջ վարձատրությունը»։ Հնարավոր է, որ Պողոս Առաքյալը հենց այս պատճառով է մեծ հրատապությամբ պատվիրում մեզ այնպես ապրել, որ ստանանք առավելագույն վարձատրությունը։ Կորինթացիներին ուղղված իր նամակի մեջ նա գրում է, որ մրցավազքում մասնակցողներից ամեն մեկի նպատակը հաղթելն է։ Եվ Կորինթացիների առաջին թղթի 9:24-27 խոսքերում բոլորիս կոչ է անում. «Դուք էլ պետք է այնպես վազեք, որ հաղթեք»։ Բոլոր մարզիկները խիստ ժուշկալություն են գործադրում։ Նրանք այսպես են վարվում, որ ստանան մի մրցանակ, որը թարամելու է, բայց մենք անում ենք սա հավիտենական մրցանակի համար։ Դուք լսեցիք սա, հավիտենական մրցանակի։ Այնպես որ ես վազում եմ, նա ասում է, ուղիղ դեպի նպատակը, և իմ ամեն մի քայլը նպատակաուղված է։ Ես նման չեմ բռնցքամարտիկի, որի հարվածները վրիպում են։ Ես կարգապահության եմ վարժեցնում իմ մարմինը, մարզիկի պես, և սովորեցնում եմ կատարել այն, ինչ որ պետք է։
Այս կյանքում մենք պետք է վազենք հաղթելու համար։ Որպեսզի հաղթենք, մենք պետք է կարգապահ եւ ժուշկալ լինենք եւ նպատակ ունենանք։ Մենք չենք մրցում այլ մարդկանց հետ, բայց միայն ինքներս մեզ հետ, եւ մեր նպատակն է հաճելի լինել Հիսուսին մեր բոլոր գործերում։ Տեսեք, թե որքան նպատակաուղված էր Պողոսի կյանքը։ Փիլիպեցիների 3:14-ում նա ասում է. «Ես ձգտում եմ ավարտել մրցավազքը եւ ստանալ մրցանակը»։ Այնուհետև կյանքի վերջում նա ասում է իր մասին Տիմոթեոսի 2-րդ խտի 4-ի 6 եւ 7 խոսքերում. «Իմ մեկնելու ժամանակը մոտ է։ Ես անցա ընթացքը»։ Նա ասում է. «Ես անցա իմ ընթացքը»։ Իսկ հիմա կրկին լսեք, թե ինչ է նա պատվիրում մեզ Կորինթացիների 1-ին թղթի 9:24-ում. «Վազեք ձեր ընթացքն այնպես, որ վերցնեք մրցանակը, եւ որ այն ձերը լինի»։ Հայտնության 3:11-ում Հիսուսն ինքն է ասում բոլորիս. «Ես շուտով գալիս եմ, ամուր պահեք այն, ինչ ունեք, որ ոչ ոք չգողանա ձեզնից ձեր հաղթական մրցանակը»։ Ես ուզում եմ կրկնել սա. «Ես շուտով գալիս եմ, ամուր պահեք այն, ինչ ունեք, որ ոչ ոք չգողանա ձեզնից ձեր հաղթական մրցանակը»։ Մենք չենք կարող թեթևորեն վերաբերվել այն ժամանակին, որը վստահված է մեզ։ Մարդկանց հավիտենական կյանքը կախված է Աստծո ծրագրի հանդեպ մեր հնազանդությունից։ Նրա կանքն է, որ բոլորը փրկվեն եւ վերափոխվեն ըստ Քրիստոսի պատկերի։ Նա չի ցանկանում, որ որևէ մեկը կորչի։ Մի ամբողջ սերունդ կորավ անապատում Եգիպտոսից դուրս գալուց հետո։ Նրանց հետ էր բոլոր ժամանակների մեծագույն առաջնորդներից մեկը՝ Մովսեսը, բայց միևնույնն է, նրանք ձախողվեցին։ Մենք կարող ենք հրաշալի առաջնորդներ ունենալ, բայց մեր թագավորի ծրագիրն իրականացնելը կախված է մեզնից, հավատացյալների այս սերնդից։ Նա վճռել է. «Այս թագավորության ավետարանը կքարոզվի ամբողջ աշխարհում, որպես վկայություն բոլոր ազգերի համար, եւ այդ ժամանակ կգա վերջը»։ Սա գրված է Մատթեոսի ավետարանի 24-րդ գլխի 14-րդ խոսքում։ Ուրեմն եկեք բաց չթողնենք մեր առաջադրանքը։ Հիմա է ժամանակը, ավարտը մոտ է եւ նա դրան յետևում է։ Եթե մենք չկատարենք մեր կոչումը, Աստված ստիպված կլինի բարձրացնել եւս մեկ սերունդ իր կամքը կատարելու համար, ինչպես որ բարձրացրեց Հեսուի սերնդին, որովհետեւ նա արդեն վճռել է, որ իր տունը լեցուն է լինելու։ Մեզնից ամեն մեկը պետք է պարզապես կատարի իր գործը եւ բազմապատկի այն, ինչ Աստված վստահել է մեզ։ Մի հիասթափվեք եւ մի համարեք, որ ձեր դերն անկարևոր է։ Մի կորցրեք ձեր եռանդը։ Մի հերացրեք ձեր հայացքն այն երկնային տեսիլքից, որը հստակ երևում է նոր կտակարանում։ Ձեզնից կախված են ոչ միայն ձեր սերնդակիցների կյանքերը, այլև ձեր հավիտենական կյանքը։ Դուք կարող եք հաջողության հասնել, եթե լիովին կախված լինեք նրա շնորհքից, որովհետև նա շատ հավատարիմ է։ Ես կոչ եմ անում ձեզ որպես Աստծո թագավորության համակարգացու։ Կատարեք ձեր կոչումը եւ հաստատ արեք ձեր ընտրությունը։ Վազեք ձեր ընթացքը մինչև վերջ։ Դուք յետ կնայեք այս պահից 10 միլիոն տարի անց եւ կցնցակ ձեր գործերի շնորհիվ։ Դուք չեք կարող չափից շատ նվիրվել Աստծո կամքին։ Ուրեմն վազեք ձեր ընթացքը հաղթելու համար։ Մինչև ավարտելը թույլ տվեք պատմել հավիտենականությամբ շարժվողները գրքի մասին, որից վերցված է Աֆաբել էպիկական պատմությունը։ Մի քանի տղամարդիկ եւ կանայք, որոնց ես անձամբ ճանաչում եմ, վկայում են թե երկինքը, թե դժողքը տեսնելու մասին։ Ոմանք վերապրել են դա, լինելով մահամերձ վիճակում, մյուսները տեսիլքներ են տեսել։ Այնուամենայնիվ, նրանց պատմածները լիովին համապատասխանում են Աստծո խոսքին։ Իմ գրած բոլոր գրքերից, որոնք Աստված հանձնարարել է գրել իր ժողովրդի համար, այս գիրքն ամենից շատ է ազդել անձամբ ինձ վրա։ Այնպես որ երբ ես հասկացա այս ուղերձի կարևորությունը, Չիկագո նահանգի մի եկեղեցում ձայնագրեցի 12:40 րոպեանոց վիդեոդաս հանդիսատեսի հետ։ Ես սովորեցնում էի այս գիրքը գլուխ առ գլուխ։ Այս ուղերձը մեծ ազդեցություն էր գործում մարդկանց վրա։ Ես հիշում եմ, որ ներկաներն ավելի ու ավելի էին տպավորվում եւ ուղերձն ավելի ազդեցիկ էր դառնում։ 3 օր անց 12 դասերի ձայնագրության ավարտից հետո եղան մարդիկ, ովքեր լաց էին լինում ուրախությունից եւ ոգեշնչումից, հասկանալով, թե ինչի համար էր Աստված կանչել իրենց այս կյանքում։ Մենք ամիսներ ենք անցկացրել կազմելով այս դասընթացը, որը բաղկացած է հետեւյալ մասերից։ Առաջինը հավիտենականությամբ շարժվողները գիրքն է։ Հաջորդը այս գրքի սերտողության ձեռնարկն է։ Այն պարզապես հրաշալի է, քանի որ դրանում կան ամենօրյա ընթերցանության նյութեր սերտողության նյութերի հետ միասին։
Հաջորդը 12:40 րոպեանոց վիդեո դասերն են։ DVD սկավառակներով դրանց հետ մեկտեղ անվճար տրամադրվում է Աֆաբել հավաքածուն։ Այժմ դուք ունեք մի գործիք, որի միջոցով կարող եք ծառայել ձեր ընկերներին և սիրելիներին, ովքեր կարիք ունեն լսել այս ուղերձը։ Եթե դուք չեք գնել ամբողջական դասընթացը, անպայման ձեռք բերեք դա, որպեսզի խորապես յուրացնեք այս ուղերձը։ Ես ցանկանում եմ կրկնել, որ Աֆաբել աուդիո թատրոնը հրաշալի միջոց է ձեր ընկերների և ընտանիքի անդամների համար, ովքեր հավատացյալներ չեն, նաև նրանց համար, ում պետք է քաջալերել հավատքի մեջ։ Հուսով եմ դուք ներդրում կանեք ձեր կյանքում, ինչպես նաև այլ մարդկանց կյանքերում, ձեռք բերելով այս կյանք վերափոխող նյութերը։ Ավարտելով ուզում եմ աղոթել ձեզ հետ։ Եկեք միասին հավատանք, որ Աստված շնորհ կտա ձեզ, որ կատարեք նրա ծրագիրը ձեր կյանքում։ Եկեք միասին աղոթենք։ Սիրելի երկնային Հայր, շնորհակալություն, որ փրկեցիր ինձ քո որդի Հիսուս Քրիստոսի միջոցով։ Ես լսեցի քո խոսքը, թե որքան կարևոր է կատարել քո կամքն այս երկրի վրա։ Խնդրում եմ քեզ, որ ցույց տաս, թե ինչի համար ես կանչել ինձ այս կյանքում։ Ես խնդրում եմ ոչ միայն քո կամքը, այլև քո շնորհքը այն կատարելու համար։ Իսկ սրտե ցանկանում եմ կատարել իմ կոչումը Հիսուս Քրիստոսում։ Շնորհակալություն իմ աղոթքը լսելու համար։ Աղոթում եմ Հիսուսի անունով։ Որպես վերջին խրախուսական խոսք, ուզում եմ թողնել ձեզ Պողոսի երանդուն աղոթքներից մեկը բոլոր սրբերի համար, որը գրված է Թեսաղոնիկեցիների առաջին թղթի 3-րդ գլխի 12 և 13 խոսքերում։ Ես կկարդամ այն Today's English թարգմանությունից։ Թող Տերն ավելի ու ավելի շատացնի ձեր սերը մեկդ մյուսի և բոլոր մարդկանց հանդեպ, դարձնելով այնքան, որքան մեր սերն է ձեր հանդեպ։ Այս կերպով նա կզորացնի ձեզ, և դուք կատարյալ և սուրբ կլինեք մեր Աստծո և հոր ներկայության մեջ, երբ մեր Տեր Հիսուսը գա նրանց